Դաթեր շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար, արդեն մի քանի տարի է ձեր ընկերությունը կազմակերպում է բիզնես ֆորումներ։ Կներկայացնեք ըստ էության ինչ է իրենից ներկայացնում։ Ես էլ եմ անչափ շնորհակալ հրավերի համար։ Global Business Forum-ը, Global Media House-ի հերթական նախագծերից մեկն է, որը արդեն 8 տարի շարունակ իրականացնում է մեր ընկերությունը։ Իրականում մենք փորձել ենք ստեղծել մի հարթակ, որը հնարավորություն կտա մեր երկրում գործող և հաճախ նաև ոչ միայն մեր երկրում գործող տարբեր գործարարների հանդիպելու մեկ սեղանի շուրջ։ Այսինքն մենք ստեղծել ենք հարթակ, որը հնարավորություն է տալիս մարդկանց հանդիպել, ունենալ B2B հանդիպումներ, ըստ այդմ նաև ստեղծել և համագործակցության լավ եզրեր, և մարդկային, այսպես լավագույն հարաբերությունները։ Իմիջալյուց շատ կարևոր այսպես մի բան պիտի նշեմ, անպայման լիդաջեմ, որովհետև մենք որպես կանոն բիզնես ֆորումներ իրականացնել ենք տարին մեկ անգամ տարբերակով։ Բայց քանի որ այս տարի արդեն մայիսի 15-ին մենք ունեցանք շատ հրաշալի եւս մեկ ֆորում եւ քանի որ միջոցառումը չափազանց ստացված էր եւ շատ գեղեցիկ, մենք որոշեցինք եւ մեր բոլոր այսպես գործընկերները եւ ընկերները մեզ հորդորեցին անպայման ունենալ նաեւ երկրորդ բիզնես ֆորումը, ուստի մենք նախաձեռնեցինք նաեւ ունենալ այս տարի արդեն երկրորդը։ Իսկ ովքեր կարող են մասնակցել բիզնես ֆորումին։ Բիզնես ֆորումին մասնակցում են առհասարակ գործարարներ եւ լավագույն դեպքում տնօրեններ։ Այսինքն մեր նպատակն է այստեղ համախմբել իրենց բիզնեսի համար, ճակերտավոր եմ ասում, բայց թերևս իսկապես այդպես է հնչում, ամենաստրտացավ մարդկանց, այսինքն նրանց, ովքեր իրոք ուզում են եւ լավ բիզնես հարաբերություն ստեղծել, եւ լավ ընկերություն ստեղծել, եւ որպես այդպիսին նման միջոցառումը, որտեղ հենց բիզնեսի այսպես հիմնադիրներն են, սեփականատերերը եւ գործադիր տնօրենը, ինչպես նշեցի, լավագույն դեպքում իրեն կարողանում են ստեղծել ամենաանկաշկանդ եւ ամենահետաքրքիր ու հաճելի մթնոլորտը։ Իսկ սովորաբար քանի ընկերություն է մասնակցում ձեր ֆորումին։ Որպես կանոն մասնակից ընկերությունների քանակը տատանվում է 30-ից 50 ընկերությունների միջև, կախված արդեն իհարկե նաեւ այսպես ժամանակաշրջանից։ Իսկ արդ երկրից մասնակիցներ լինում են։ Այո, որպես կանոն լինում են, եւ նախորդին էլ մենք ունեցել ենք Իրանից գործարարներ եւ ընդհուպ հյուրընկալել ենք Իրանի դեսպանին։ Այս տարի նույնպես նախատեսում են գործարարներ Թուրքիից, եւ պիտի նշեմ, որ այս հանդիպումը, որ մենք նախաձեռնում ենք ամեն անգամ, դա ունի իսկապես նպատակ, իսկապես գաղափարախոսություն, որովհետեւ մեր ընկերությունը, բոլոր այն մարդիկ, ովքեր լավ ճանաչում են մեր ընկերությունը, լավ գիտեն Global Media House-ին, իրենք նաեւ գիտեն, թե ինչքան կարևոր ենք մենք համարում այդ միասնականության սկզբունքը, որը հայկական հասարակության մեջ ցավոք բավականին բացակայում է, բայց մեր ամբողջ նպատակը այն է, որպեսզի մենք կարողանանք համախմբել մարդկանց, որպեսզի մենք կարողանանք ստեղծել այդ միասնության, հա, այդ թիմային միջավայրը, եւ որտեղ մարդիկ շահագրգռված կլինեն մեկը մյուսին օգնելու, մեկը մյուսի թիկունքին լինելու եւ մեկը մյուսին օգտակար լինելու։ Սա շատ կարեւոր հանգամանք է։ Մեր նպատակները շատ հեռահար են եւ բիզնես ֆորումների հետ կապված, եւ առհասարակ տնտեսության մեջ որոշակի, եթե ինչքանով որ հնարավոր կլինի, ինչքանով մեզ հնարավորություն կընձեռնի, հիմա շատ ճակերտներ չեմ ուզում բացել, բայց առաջիկա նախագծերը միտված են շատ ավելի մեծացնելու այդ եւ միասնականության եւ մի քանի քայլ առաջ անելու, այսպես մեր պատրաստակամությունը եւ հայկական շուկայում, եւ դրսի շուկայում։